etwa taka kartineris mi dasardi աշխիք հավելի բան։ Արգենյուս, ես չեմ կարող նոքը։ Պան փող նախարարի, հարցը հետևյալն է, արդյոք պետք է ներեգություն խնդրել եւ մոռանալ, թե մի գուցե իրավապահ մարմինները քննեն եւ իրավական գնահատական տան պատասխանատուները, մեղավորները պատասխանատվության ենթարկվեն։ Ես կարծում եմ իրավական առումով հարցերի քննությունը պետք է տարանջատել նախագահի խոսքից եւ ուղերձից, հա, այն ինչ որ կատարում է իրավական առումով, բնականաբար իրավապահ մարմինները կրնան որոշակի պատասխանատվություն, դրանք պետք է ունենան իրավական որոշակի գնահատականներ։ Նախագահի խոսքը դա ուղերձ է կոնկրետ հասարակության որոշակի։ Բայց կոչը մոռանալ, եթե աստված մի արածե ինչ որ մեկին, օրինակ ձեզ նման դեպքը դուք կոչ ուղեն ներեք եւ մոռացեք, դա ինչքանով նպատակարմեր, ինչքանով ճիշտ կլինի։ Բանը նախագահի ուղերձը։ Ինքները դնկալեք, որտեղ դա կոնկրետ հասարակական որոշակի խմբիներ ուղղված այդ կոչը։ Սերսարքյան անմեղության կանխավարկած չխախտեց, երբ որ արդեն Աբեկիջ անվանեց տղաներին եւ նույնը լաացա հայտարարությունների մեջ։ Ես չեմ կարծում, որ իրավական որևէ խախտում կա նախագահի որևէ խոսքը։